Աստված մեզ հավաքել է իր շուրջ և երանի այն մարդը, որը ուշադիր լսում Աստծո խոսքը։ Մենք ահա շատ հարցերով ենք զբաղված, հոգսերով, դժվարություններով, բայց երբ որ Հիսուսը Մարիամի և Մարթայի հետ գնացել է միասին, Մարթային ասեց. «Մարթա, Մարթա, դու շատ բաների համար ես հոգ տանում, բայց քեզ մեկ բան ա պակաս»։ Մենք ահա շատ հարցերի մասին ենք մտածում, կարող է նաև մեր հոգևոր աշխարհում ունենանք շատ հարցեր, խնդիրներ։ Բայց Հիսուսը ասում է, որ դու շատ բաների մասին ես մտածում, հոգ տանում, քեզ պետք է, որ լսես Աստծո ձայնը, լսես Աստծո խոսքը։ Նա կարողություն ունի և նա թափանցում է մարդու շունչն ու ոգին, քննում է մարդու սրտի խորհուրդներն ու մտածմունքները։ Աստծո խոսքը այդ զորությունը ունի, բան կա, որ մենք չենք իմանում։ Դրա համար, երբ որ այս պաշտամունքները նրա համար ա, որպեսզի մենք լսենք Աստծո խոսքը, մենք իմանանք նրա ճշմարտությունները։ Դրա համար ես ուզում եմ կարդալ Երկրորդ Կորինթացիս 11-րդ գլխի հենց երկրորդ համարից, քանի որ այս օրերը խոսացվում է մտքի մասին, որպեսզի մենք Քրիստոսի միտք ունենանք։ Պողոս առաքյալը թուղթ է գրում Կորինթացիներին և ինչ է ասում. «Վասնզի ձեզի հանդեպ աստվածային նախանձ մը ունիմ, վասնզի ես ձեզ էրկան մը նշանեցի մաքուր կոյսի մը պես Քրիստոսի առջև հանելով։ Միայն թէ կը վախնամ, որ ինչպես օձը Եվան խաբեց իր խորամանկությունովը, նոյնպէս ալ ձեր մտքերը ապականին Քրիստոսի վրայ եղած միամտությունից»։ Պողոս առաքյալը գրում է, որ դուք մաքուր եք եղել, այդ մաքրության օրինակ որպես բերում է, որպես կոյս, ես նշանել եմ, այնց չի որ չի նշանել, նշանել է Քրիստոսի առջև, նշանել է Քրիստոսի հետ, բայց ասում է, մեջս վախ կա, վախ կա, որ ինչպես օձը Եվան խաբեց, նույնպես էլ ձեր մտքերը ապականի Քրիստոսի վրա եղած միամտությունից։ Երբ որ մենք նոր էինք եկել հավատքի, թեկուզ ոչ բոլորի մասին է, երբ որ մարդը գալիս է հավատքի, նրա մեջ կա միամտություն, նրա մեջ կա անկեղծություն, նա ընդունում է բոլոր պատվիրանքները անկեղծ սրտով և մարդը ուզում է, հիշենք մեր առաջի օրերը, ուզում է այդ ամեն ինչ իր սրտի մեջ ապրի, բայց ասում է, ես վախենում եմ, որ չլինի, որ ինչպես օձը Եվան խաբեց, և ասում է, ձեր մտքերը ապականվի, հարց կա, եթե մարդու միտքը ապականվավ, դժվար է մարդուն հետ բերելը, եթե մարդու միտքը ապականվավ, դժվար է հետո կարողանալ այդ մարդուն հետ բերելը, իսկ սատանայի ամբողջ նպատակը, օձի ամբողջ նպատակը նա էր եղել, որպեսզի կարողանար Եվային և Ադամի մեջ մի բան գցել, որը ապականում է մարդու միտքը, և դրանից հետո շարժվում առաջ։ Դրա համար շատ մեծ վախ կար Պողոս առաքյալի կյանքում, և ասում է, որն է այդ ապականությունը, ինչից է սկսում ապականությունը։ Շարունակեմ խոսքը, վասնզի եթե մեկը գալու ըլլայ և ուրիշ Հիսուս քարոզէ, որ մենք չքարոզեցինք, կամ ուրիշ հոգի առնէ, որ մենք չառինք, կամ ուրիշ ավետարան, որ մեզմէ չէք ընդունած, այնպիսիներուն ալ աղէկ կը հանդուրժէիք։ Ուրեմն ապականությունը սկսում է ուրիշ Հիսուս լսելուց և ուրիշ հոգի առնելուց և ուրիշ ավետարան լսելուց։ Այսօրվա ամենամեծ դժվարությունը նա է, որտեղ մարդը սարքում է ուրիշ Հիսուս, որը մատակարարում է, որը իրան տալիս է իրա նաև իրա ցանկությունը։ Մեր ավագ եպիսկոպոսներից մեկը Ցիմերման եղբայրը ինչ էր խոսում։ Ասում էր, ինչպես Եսային, Երեմիան և Դանիելը, որոնք խոսացել են և պատրաստել են Աստծո ճանապարհը, այսօր Բենի Հինը, Բոնկեն, Դիձաևը և Քենեթ Հագենը նրանք ճանապարհում են հակաքրիստոսի ճանապարհը, Խարիզմատիկ աշխարհը եւ խարիզմատիկությունը սերմանում է ուրիշ Հիսուս եւ ուրիշ Քրիստոս։ Եւ այն մարդիկ, որոնք այս մտքով գնում են այդ վարդապետությունը լսելու, որտեղ մարդուն միշտ էլ հաճելի է իր ցանկությունը ապրել եւ պաշտել Աստծուն։ Համար այսօրվա ժամանակաշրջանում երևանում է այդ խարդախությունը, որը մտնում է մարդու սիրտ, որը ապականում է մարդու միտքը, եւ հնարավոր չի լինում մարդուն փրկելու։ Դրա համար Աստված մեզի, որպես Աստծո ժողովուրդ, որոշում է մարդուն տանի ճանապարհ, որպեսզի մարդ ունենա Քրիստոսի միտքը եւ այդ միտքը ունենալով հասնի այդ կյանքին, հասնի այդ ուրախությանը։ Դրա համար Աստված ինչ է որոշում մարդու համար։ Ես ուզում եմ կարդալ Ովսեա 2-ի 14-րդ համարը։ Անոր համար ես զանիկա պիտի հրապուրեմ, զանիկա անապատը պիտի տանիմ, անոր սրտի պես պիտի խոսամ, ասում Աստված։ Դրա համար Աստված իրան եկող մարդուն տանում է անապատ եւ անապատի ճանապարհ անցկացնելով, որպեսզի մարդուն ցույց տա իր սիրտը։ Երբ որ կարդում ենք մենք Երեմիա մարգարեության թուղթ, ինչ է անում Աստված անապատի մեջ։ Գրված է Երեմիայի մարգարեության 31-րդ գլուխ 28 համար։ Ինչպես խլելու, փլցնելու, ավիրելու եւ կորսնցնելու ու չարիք հասցնելու համար անոնց վրա հսկեցի։ Աստված անապատի մեջ հսկում է մարդուն, հսկում է ինչի համար, խլելու, փլցնելու, ավիրելու եւ կորսնցնելու եւ չարիք հասցնելու համար։ Սա անում Աստված յուրաքանչյուր են մարդուն, ում որ տանում է նեղ դուռ եւ նեղված ճանապարհ, ով որ ուզում է այդ Քրիստոսի միտքը, այդ հաստատուն միտքը, ինչպես եղբայրները խոսում են, ունենա իր սրտի մեջ։ Դժվար է ճանապարհը, ինչպես եղբայրները երեկ խոսացին, շատ դժվար է այդ ճանապարհը։ Երբ որ Աստված քո ձեռքից խլում է քո կյանքը, երբ որ Աստված քանդում է քո կյանքը, ես ուզում եմ կարդալ Երեմիա մարգարեության 3-րդ գլուխը։ Ես այն մարդն եմ, որ տառապանք տեսա անոր բարկության գավազանով, զիս տարավ խավարի մեջ եւ ոչ թե լույսի մեջ։ Երեմիան մարգարե լինելով խոսում է այն ճանապարհի մասին, որտեղով Աստված իրան տարել է։ Նա տարել է իրան խավարի մեջ եւ ոչ թե լույսի մեջ։ Նա չի տարել ուրախանալու, ցնծալու, ինչ որ բաներով, նա տարել է խավարի մեջ։ Այսպես Աստված գործում։ Եթե մեր կյանքում մենք տեսնում ենք խավար կա, եթե մենք տեսնում ենք ինչ որ խնդիրները, դժվարությունները ավելի են բորբոքվում, Աստված հսկում է մեր ճանապարհը, մեր ձեռքից խլելու մեր կյանքը, մեր պատկերացումները, մեր ուրիշ Հիսուս, մարդը կարիք ունի ուրիշ Հիսուսի, մարդը կարիք ունի, որպեսզի նա կարողանա ապրել իր ցանկությունը։ Դրա համար երբ որ օձը խաբեց Եվային, ինչ բերեց Եվային եւ Ադամին, ասեց իրաւ Աստված ասել է, որ ծառերից չուտեք, ծառից չուտեք։ Միշտ էլ այսպես է սատանան գործում, երկրորդը բերելով մեջտեղ։ Եվ որ Պողոս առաքյալը գրում էր, ասում էր, եթե մեկը երկնքից անգամ հրեշտակ գա, եւ ուրիշ Հիսուս ավետարանեց ձեզի, որ մենք չենք քարոզած, նա նզովյալ լինի։ Այն ավետարանը, որ մենք ենք քարոզել, Պողոս առաքյալը այդպես է գրում, մեր քարոզած ավետարանի համաձայն, եթե մեկ անգամ հրեշտակ գա, այսինքն երկրորդ չկա, մարդը միշտ երկրորդ տարբերակի կարիք է ունենում, որը ապահովում է իր ցանկությունը, իր կյանքը այս աշխարհի մեջ, բայց Պողոս առաքյալը ասում է նզովված լինի, համար Աստված Երեմիային տանում է ճանապարհ, տանում է անգամ, պատկերացրեք ինչ խորը տառապանք ապրում Երեմիան, որտեղ ասում է, նա գցել է ինձ փոսի մեջ, սա գրված է 3-րդ գլխի մեջ, ասում է ինձ գցել է փոսի մեջ, իմ շուրջս պատնեշով քարերով շարել է, իմ ոտքերս ծանրացրել է, ուստի չեմ կարող դուրս գալ այդտեղից։ Անգամ իմ աղաղակած ու կանչած ատենս, անիկա իմ աղոթքս մերժեց։ Աստված այսպես է գործում։ Երանի այն մարդը, որը այստեղ է գտնվում, երանի այն մարդը, որ Սուրբ Գրքի հետ կապ ունի, որ կարողանաս տեսնես քո բոլոր ճանապարհների մեջ ոնց է Աստված քանդում քո կյանքը։ Աստված այսպես ավիրել է Երեմիայի կյանքը։ Եվ ինչ ասում Երեմիան. «Զիս դառնությունով կշտացուց ու եվոշինդրով գինովցուց, նաև ակռաներս խիճով կոտրտեց, զիս մոխիրով ծածկեց, գրում է Երեմիան, այսպես իմ հոգիս խաղաղությունը հեռացավ, բարիքը մոռացա, ուստի կորսվեցավ իմ զորությունս եւ իմ ակնկալությունս Տիրոջից, կորսվեցաւ այն ինչ որ ակնկալում էի, այն ինչ որ գիտեի Աստծո մասին, այն ինչ որ պատկերացնում էի։ Մարդը պատկերացնելով է, պատկերացնում է եւ շինում է իր համար նոր ավետարան, որպեսզի չստացվի մի նոր ավետարան գցել, կամ մի նոր Հիսուս կառուցել, Աստված տանում է քանդելու մարդուն։ Երբ որ կարդում ենք 90 Սաղմոսի մեջ ինչ ասում, ասում է դու մարդը փոշի ես դարձնում։ Աստված զբաղված է մարդուն փոշի դարձնելով։ Դրա համար երբ որ Հոբը գրում է իր թղթերի մեջ, Հոբի թղթի մեջ կարդում ենք, ասում է նա իմ օձիքիցս բռնել է, ասում է շունչս կտրվում է, բայց ինչ ասում Ելիան, ասում է Հոբ, ուզում եմ որ մինչև վերջ փորձվես։ Եվ ինչ ասում Եղիուսը, ասում է թեև ասում ես նրան չես տեսնում, բայց քո հարցը նրա առաջ է, նրան հուսա։ Այս ճանապարհի մեջ մարդը չի կորսվում։ Հնարավոր չի, որովհետև Աստված այնտեղ հսկում է մարդուն, այնտեղ հսկում է մինչև վերջ ջնջելու մարդուն։ Դրա համար ես շարունակեմ կարդամ Երեմիայի կյանքում, շատ ժամանակ մարդիկ ասում են, որ եկեղեցին, եղբայրությունը շատ խիստ է վարվում, շատ խիստ է խոսում, բայց Աստված ավելի խիստ է վարվել Երեմիայի հետ։ Եվ այդ խստության մեջ երևում է Երեմիայի ներսը ինչ է կառուցվում։ Հիշե իմ տառապանքս ու թշվառությունս, օշինդրս ու դառնությունս, իմ հոգիս միշտ ասոնք կհիշե ու իմ ներսիդիս կնվաստանա։ Մարդը ստեղ է վատը զգում, որ նսեմանում է։ Երբ որ կարդում ենք Հռոմեացիս 7-րդ գլխի մեջ, երբ որ Պողոս առաքյալը գրում է իր տառապանքի մասին, իր մեղքի մասին, ինչ է հասկանում Պողոս առաքյալը, մի բան է կառուցվում։ Մենք աղա մտածում ենք, ինչի այսպես դժվար, ինչի Աստված մեղքը միանգամից չի վերցնում, բայց ինչ անում Աստված այս ճանապարհի մեջ։ Պողոս առաքյալը գրում է, որ ուրեմն իմ ներսս բարի բան չի բնակվում, որովհետև կամեցողություն կա քովս, բայց բարին գործ դնել չեմ կարողանում։ Պողոս առաքյալը մի բան է հասկանում և իր ներսը Աստված մի բան է կառուցում, որ մինչև իր կյանքի վերջը նա չի մոռանում։ Նրա ներսը կառուցում է մի բան, որ իր ներսը ոչ մի բարի բան չկա։ Ասում է օրենքն է հոգևոր, բայց էս մարմնավոր է։ Նրա ներսը մի բան է կառուցվում, որտեղ մինչև կյանքի վերջը նա գրում է, որ ինքը վիժվածք է, որ ինքը մեղավորների գլուխն է, որ ինքը առաքյալներին հետինն է։ Ամեն մեկի կյանքում, որի կյանքում Աստված տալա ճանապարհ և ավիրել է իր կյանքը, այդ մարդիկ մինչև կյանքի վերջ սիրում են խոնարհվել, այդ մարդիկ մինչև կյանքի վերջը հասկանում են, որ իրանց ներսը ոչ մի բարի բան չկա։ Պողոս առաքյալը գրում, ասում է, ինչ որ եմ անոր շնորհքով եմ, և անոր շնորհք իմ վրա սպառավ բան չեղավ։ Դրա համար նայեք ինչ ասում, իմ հոգիս միշտ հիշեց անոնք ու իմ ներսիդիս կնվաստանա, ասիկա միտքս կբերե, անոր համար հույս կունենամ։ Երևում է Երեմիայի կյանքում հույս, երևում է ոնց է հույսը աշխատում, երևում է ոնց Աստված քանդելով նրա ներսը շինում մի այնպիսի հույս, որտեղ գրում է Տիրոջ ողորմությունով չհատանք, վասնզի անոր գթությունը չպակսեցավ, անոնք ամեն առտու կնորոգվեն, քո ճշմարտությունդ մեծ է։ Եվ մեկ ոնց Աստված ավիրում, որտեղ Երեմիան տեսնում Աստծո ողորմությունը, որտեղ տեսնում Աստծո շնորհքը, որտեղ տեսնում Աստծո ճշմարտությունը, որտեղ Աստված նրան շինում է։ Ասում է, ինչպես անոնց վրա հսկեցի, քանդելու, ավիրելու, խլելու, փցնելու և չարիք հասցնելու, այնպես նաև շինելու և տնկելու։ Եթե բժիշկը զբաղված է հիվանդով և այնտեղ կատարում է վիրահատություն, կարող է մենք կողքից նայենք, մեր սիրտն էլ թուլանա, տեսնենք արյուն կտրված, բայց այդ ամբողջ ընթացքը հսկում է բժիշկը։ Եվ ամբողջ նպատակը բժիշկի նրան ախտահանելն է, նրա մեջի եղած խնդրից նրան ազատելն է։ Կարող է կողից շատ, մենք կարող է շատ ապրումներ ենք ունենում, հասնում ենք մինչև մահվան շուքի ձորը, որտեղ մեզի պատում է սարսափը, որտեղ տեսնում ես արդեն հույսը կտրվել է, բայց ինչ ասում Հովին, ասում է, քո հարցը նրա առաջ է, թեև ասում ես նրան չես տեսնում, կամ նա պահվել է, նրա պահվելու մեջ օգուտ կա, նրա պահվելու մեջ քանդվում է մեր պատկերացումները, մեր բոլոր հավատքները, մեր բոլոր մարդկային էմոցիաները, զգացողություններն ու զորությունները, նա մինչև վերջ քանդում է մեր կյանքը, որպեսզի նրա ճշմարտությունը դառնա մեր հոգու աշխարհի մեջ։ Դրա համար երբ որ կարդում ենք Երկրորդ թուղթը, երբ որ այդ սիրեկանը կորցրել էր, հելել էր ման գալու, երբ որ երբ մտցնում, ասում է ձեզ երբ մտցնեմ, երբ որ նրան գտնեք, ասեք, որ ես իրա սիրով նվաղում եմ, բայց մի քիչ առաջ նա մտել էր իր ներքին սենյակը, դուռը գոցել էր, անգամ պառկել էր, երբ որ դուռը ծեծում է իր սիրեկանը, ասում է հիմա ինչպես հելնեմ դուռը բացեմ, որովհետև արդեն իմ անկողինի մեջ եմ, եւ ասում է, երբ որ սիրեկանս, ասում է, իր ձեռքը մտցրեց եւ իմ ներսս գալարվեց եւ հելա դուռը բացեցի եւ տեսա իմ սիրեկանս քաշվել ու գացել էր։ Գիտեք ինչ, մեր կյանքում շատ արժեքներ կան, որոնք նրա բացակայությունից հետո երևում է մարդ արդյոք ինչ ա ուզում։ Երբ որ երբ մտնում, ասում է, երբ որ իրան գտնեք եւ ասեք, որ ես իրա սիրով նվաղում եմ, ասում են, ինչի ես այդպես երբ մտցնում, քո սիրեկանը դու իր սիրեկաններն ինչ տարբերություն ունի, ասում է, իմ սիրեկանս սպիտակ ու կարմիր հագած է եւ ինքը ամբողջովին ցանկալի է։ Նա ընկնում է եւ սկսում է գնահատել, երբ որ Աստված իր երեսը ծածկում է, երբ որ մենք հայտնվում ենք շատ ծանր վիճակների մեջ, մեր համար ամեն բան, ամեն արժեք մենք աղբ ենք համարում, որ գտնենք իրան։ Դրա համար Աստված այսպես է տանում, եթե մեր ներսը կա այսպիսի վիճակներ, մենք կարողանանք տեսնել եւ թող մեր հավատքը զորանա, որովհետեւ հարցը մենակ մեղքի հարցը լուծվելը չի։ Մենք միշտ մտածում ենք, թե ինչպես ոնց անենք, հանկարծ նորից չհայտնվենք այդ մեղքի մեջ, բայց Աստված մի այնպիսի հավիտենական գործ է կատարում, որտեղ ես սիրեմ իրան իմ ամբողջ հոգովս, ես սիրեմ, պաշտեմ նրան իմ ամբողջ սրտովս, որովհետև շատ ժամանակ մարդը մտածում է, թե ոնց անի, այդ նոր գինին տեղավորի տիկի մեջ, բայց երբեք չի քննարկում, արդյոք տիկը նոր է, թե ոչ, որովհետև եթե տիկը տեղավորեցի մտածելով, թե գինին տեղավորես, կամաց-կամաց տիկը կփոխվի, բայց Աստված ուրիշ բան ասում, ասում է նոր գինին, որ տեղավորեցիր հին տիկի մեջ, նա անպայման պատռվում է և գինին թափվում է, հնարավոր չի։ Ասում է տիկը նոր արեք, դրա համար Աստված տանում է ճանապարհ մարդուն նոր մարդ սարքելու։ Ասում է, եթե Քրիստոս ձեր մեջ է, ալ մարմինը մեռած է մեղքի համար։ Եթե Քրիստոսը ձեր մեջ է, ուրեմն պետք է բացահայտվի մարդը նոր է եղել։ Ուրեմն նոր տիկի մեջ նոր գինի է տեղավորվում։ Դրա համար Աստված տարել է այսպիսի ճանապարհ, տարել է Դավիթին, տարել է Հովին, տարել է Երեմիային։ Ես ուզում եմ կարդալ 38 Սաղմոսից ինչ ասում. Վասնզի քու նետերդ իմ ներսիդիս մխվեցան, և քու ձեռքդ իմ վրաս կճնշեր։ Իմ մարմնիս մեջ առողջություն չկա քո բարկությանդ երեսէն, ու ոսկորիս մեջ հանգստություն չկա իմ մեղքիս պատճառով, վասնզի անօրենութիւններս գլխէս վեր բարձրացան, ծանր բեռի մը պէս իմ վրաս ծանրացան, վերքերս հոտեցան ու փտտեցան իմ յիմարութեանս պատճառով, նուաստացայ ու խիստ ցածցայ, ամէն օր տրտում կը պտտիմ, վասնզի աղիքներս ջերմութիւնով լեցուեցան, եւ ինչ ասում, ու մարմնիս մէջ առողջութիւն չկայ, տկարացայ ու խիստ ճնշուեցայ, սրտիս հեծութիւնէն մռնչեցի։ Ով Տէր, իմ ամէն բաղձանքս քու առջեւդ է, ու իմ հեծութիւնս քեզ մէջ ծածկուեցաւ, գրում է 38 Սաղմոսից։ Դրա համար Աստված այսպիսի ճանապարհ է որոշել։ Դրա համար Պողոս առաքյալը այդտեղ է տեսնում իր խեղճությունը, ասում է, ով կարող է ինձ ազատել։ Երեմիան տեսնում է իր նվաստությունը և խեղճությունը։ Այս պատերազմի մեջ է մարդը տեսնում, որ ինքը խղճալի է։ Այս պատերազմի մեջ է մարդը տեսնում, որ ինքը բոլորովին ոչինչ է։ Նրա մեջ ոչ մի բարի բան չկա։ Եվ մեղքը ոնց որ որոշում է այդպես անում իր հետ։ Մարդը այդտեղ է ամբողջովին նվաստանում և ոչնչանում։ Աստված այդպես քանդում ու ավիրում է, որպեսզի նաև շինի ու տնկի։ Դրա համար ամեն Քրիստոսի միտք ունեցող մարդը ունենում է այնպիսի կյանք, որտեղ նա հաղորդ աստվածային կյանքին և աստվածային բնությանը։ Դրա համար ինչպես գրված է, մենք շատ ժամանակ այս համարները գիտենք, կարդում ենք, բայց ինչ է գրում. ամեն մարդ, որ Քրիստոսի կյանքին և սիրուն հաղորդ է, նրա մեջ այսպիսի կյանք կա։ Սերը երկայնամիտ է, գրված է 1 Կորինթացիս 13-ի 4-ում։ Սերը երկայնամիտ է, քաղցր է, սերը չի նախանձում, սերը չի գոռոզանար, չի պարտանար, անվայել վարմունք չունենար, իրենը չի փնտրեր, բարկության չի գրգռի, չարություն չի խորիր, անիրավության վրա չի խնդար, հապա ճշմարտության խնդակից կլա, ամեն բանի կզիջանի, ամեն բանի կհավատա, ամեն բանի կսուսա, ամեն բանի կհամբերե, սերը բնաւ չի իյնար, նա չի ընկնում, նա ունի այսպիսի արտահայտություն, Քրիստոսի միտք ունեցող մարդը այսպիսի կյանք ապրում։ Եվ ուզում եմ մի համար էլ հիշացնեմ, ինչ է գրում, երբ որ կարդում ենք մենք Հռոմեացիս 13-ի 10-ը, սերը ընկերոջը գեշություն չի ըներ, ուրեմն օրենքի լրումը սերն է։ Ինչ է նշանակում օրենքի լրումը սերն է։ Ուրեմն սիրել կնշանակի Աստծո օրենքը լման գործադրել։ Դրա համար երբ որ կարդում ենք մենք Եբրայեցիս 10-րդ գլխի 16-ը կամ 8-ի 10-րդը, ինչ է գրում, ասում է՝ ես պիտի իմ օրենքներս նրանց սրտի մեջ պիտի դնեմ և նրանց մտքի մեջ պիտի գրեմ իմ օրենքներս։ Եվ երբ որ կարդում ենք Եզեկիելի 36-րդ գլխի 25-ից 27 համարները, որտեղ գրում է՝ մաքուր ջուր պիտի սրսկեմ, պիտի մաքրվեք, ձեզ նոր սիրտ պիտի տամ, ձեր մեջ իմ հոգին պիտի դնեմ, և դուք իմ օրենքներիս մեջ պիտի քայլեք, և իմ կանոններս պիտի գործադրեք։ Ամենամեծ հրաշքը սա է, որտեղ ինչ արել Աստված մարդու կյանքում, որտեղ Աստծո օրենքը կատարվում է մարդու հոգու աշխարհի մեջ։ Դրա համար Պողոս առաքյալը այդ պատերազմից հետո, երբ որ գրում է 8-րդ գլուխը, ինչ է գրում նա, գրելով 8-րդ գլուխ, կարդամ այդ համարն էլ և վերջացնեմ, որպեսզի, երրորդ համարից կարդամ, վասնզի այն, որ օրենքի համար անկարելի էր, որովհետև տկար էր մարմնով, Աստված իր որդին ղրկելով մեղանչական մարմնի նմանությամբ ու մեղքը մեղքի համար և դատապարտեց մեղքը այն մարմնի մեջ, որպեսզի օրենքի արդարությունը կատարվի իմ մեջ, որտեղ ես պիտի քայլեմ, որտեղ ես պիտի սիրեմ իմ Աստծուն, իմ ամբողջ սրտով, իմ ամբողջ հոգով, երկրորդ տարբերակ չկա, երկրորդը չկա։ Մարդու կյանքում պիտի ստացվի Աստծո օրենքը գործադրել իր կյանքում, և սա անող Աստվածը։ Համար մենք եկել ենք խոնարհվելու այս գործի առաջ։ Եթե այսօր դժվարությունն է, խնդիրը, եթե մեղքը ճնշում է, եթե մարդը պարտված է, Աստված հսկում է մինչև վերջ այս գործը կատարելու, որպեսզի տնկելու և շինելու, որպեսզի երևա այն սրբությունը, որ Աստված արել է մեր մեջ։ Համար եկեղեցին, երբ որ կկանգնի Աստծո առաջ, ասում է, նա բիծ ու արատ պիտի չունենա, հապա սուրբ ու անբիծ պիտի լինի։ Բա այդ ինչ անում Աստված մեր մեջ, որտեղ մարդը սիրում է Աստծուն և ուզում է Աստծո հետ ապրի, և նրա ներսը ոչ մի բիծ ու արատ չկա, հապա սուրբ ու կատարյալ է։ Երեկ կարդացին այդ համարը, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի, ամեն բարի գործերու համար պատրաստված։ Ուրեմն հնարավոր է, ժողովուրդ ջան, ունենանք այս հավատքը և այս հավատքով լցվենք և գանք աղոթքի, ամեն։ Կանգնենք աղոթքի։